Սեպտեմբերի 29-ին ամեն տարի նշվում է համաշխարհային սրտի օրը։ Դա մեկ անգամ եւս հնարավորություն է, որպեսզի ամբողջ համաշխարհային հանրության ուշադրությունը սևեռվի այս սիրտանոթային հիվանդությունների կանխարգելման վրա, որովհետեւ մահացությունը եւ սիրտանոթային հիվանդությունների տարածվածությունը ամենաբարձրն են ի համեմատ այլ հիվանդությունների եւ նույնիսկ զարգացած երկրներում, որոնք բավականին մեծ փորձ ունեն, տասնամյակների փորձ ունեն կանխարգելման սիրտանոթային հիվանդությունների, նույնիսկ այդ երկրներում մահացությունը բոլոր հիվանդություններից սիրտանոթային հիվանդությունների մահացության տոկոսը կազմում է շուրջ 50%, սա բավականին բարձր թիվ է, իսկ զարգացող երկրներում այդ տոկոսը շատ ավելի բարձր է, քանի որ դեռևս ոչ կանոնավոր կերպով, ոչ լիարժեք, ոչ պետական մակարդակի վրա են դրված սիրտանոթային հիվանդությունների առաջնային կանխարգելման ուրեմն ուղղությունները, դա իսկ առաջնային կանխարգելման ուղղությունները դրանք ծխախոտի դեմ պայքարն է, որը շատ ավելի համառ պետք է իրականացվի, մասնավորապես այնպիսի երկրներում, ինչպիսին Հայաստանն է, զարկերակային հիպերտենզիայի ուրեմն երկրորդային բուժումը եւ բարդությունների կանխարգելումը, սրտի իշեմիկ հիվանդության կանխարգելումը, ճարպակալման ավելորդ քաշի ուրեմն դեմ պայքարը, եւ սրանք լուրջ խնդիրներ են, որոնք միայն բժիշկների կողմից չեն կարող իրականացվել, սրտաբանների կողմից չեն կարող իրականացվել, այլ պետք է ակտիվ ավելի ներգրաված լինեն առողջապահական մարմինները եւ պահանջում են ինչպես մեծ կրթական աշխատանք, հասարակական աշխատանք, այնպես էլ ֆինանսական ներդրումներ, որպիսի այդ կանխարգելիչ միջոցառումները իհարկե լինեն արդյունավետ, իսկ արդյունավետությունը արդեն իսկ զգալիորեն կտնտեսի հենց հետագա առողջապահական ծախսերը, որոնք կապված են սիրտանոթային հիվանդությունների հետևանքով առաջացած ուրեմն բարդություններից, դա սրտային անբավարարությունն է, դա զարկերակային հիպերտենզիայի հետևանքով առաջացած ինվալիդիզացիան է, դա ինսուլտների բարձր հաճախականությունն է, սրտամկանի ինֆարկտով, ինֆարկտի դեպքում պայմանավորված անհետացքելի թանկարժեք միջամտությունների անհրաժեշտությունն է, եւ դրանք հսկայական առողջապահական ծախսեր են։ Իհարկե այստեղ շատ մեծ կարևոր դեր ունեն ինչպես սրտաբանների կողմից աշխատանքը տարածելու եւ հասարակության մեջ կրթական մեծ աշխատանք իրականացնելու ուրեմն հիմնական ռիսկի գործոնների դեմ ուրեմն պայքարի կարևորությունը, եւ այնպես էլ իհարկե պետության կողմից պետք է լուրջ աջակցություն եւ առողջապահական մարմինների կողմից աջակցություն, որպիսի շատ ավելի արդյունավետ լինի ուրեմն կանխարգելման միջոցառումները։ Ես այսօրվա կապակցությամբ մեկ անգամ եւս ուղերձով ուզում եմ դիմել մեր սրտաբաններին, նախ առաջին է, որ շատ մեծ աշխատանք է իրականացվել եւ իրականացվում է ներկայումս մեր սրտաբանների կողմից, կարելի ասել սրտաբանները առաջամարտիկներից են գործնական բժշկության մեջ, եւ նորարարական մոտեցումները սրտաբանության ոլորտում ակտիվ շատ ավելի արագ են ներմուծվում Հայաստան եւ կիրառվում սրտաբանների կողմից, եւ նաեւ խնդրանքով դիմել սրտաբանական հանրությանը, որպեսզի ավելի ակտիվ լինեն
Առաջին հերթին նաև առաջին հերթին կանխարգելման ուրեմն աշխատանքները ընդլայնելու ուղղությամբ։